Մեծ գործարար ու բարերար Միքայել Արամյանցի ախտալայում գտնվող եւ վերջերս նորահայտ պատմական հուշարձանի կարգավիճակ ստացած դղյակի արևելյան պատը փլվել է։ Դղյակի սեփականատերը ոչ անհայտ Սերոբ Տեր-Պողոսյանի այրին է, ԱՄՆ-ի քաղաքացի Մադլեն Թաշյանը, որն ամուսնումահից հետո գրավադրել է պատմական հուշարձանը բանկում, իր իրավունքները փոխանցել փաստաբանի եւ հեռացել երկրից։ Դղյակի 5 աշխատակիցները, որոնք պահպանում են 30 հեկտար այգիներն ու պուրակները, ճաշարանի, ակումբի եւ հյուրանոցային մասնաշենքերը նորակառույց առանձնատունն արդեն 2 տարի աշխատավարձ չեն ստացել։ Մենք էլ մեր խղճի վրա նայում ենք, ծառեր կա, ասենք չկողոպտելու համար նայում ենք, ծառերն են ջրում։ Մեր տարածքն է, չենք կարող թողնենք, բայց որ աշխատավարձ չեն տալի, դա փաստացիա։ Դղյակն ու հարակից շինությունները Սերոբ Տեր-Պողոսյանը գնել է զբոսաշրջության զարգացման հիմնադրամից շուրջ 1 միլիոն դրամով եւ պարտավորվել էր կատարել ներդրումներ, վերակառուցել շենք շինություններ եւ 15 տարի չփոխել հանգստյան տան նշանակությունը, այսինքն ծառայեցնել զբոսաշրջության զարգացմանը։ Սակայն այս ընթացքում որևէ ներդրում չի կատարել հուշարձանի հարևանությամբ միայն սեփական առանձնատունն է կառուցել։ Նկատի ունենալով հուշարձանի եզակիությունը նշանակությունը, նաև այն հանգամանքը, որ այստեղ հանգստացել են գրականության և մշակույթի ականավոր գործիչներ Թումանյանը, Շիրվանզադեն, Մեյերհոլդը, Շալյապին և ուրիշներ, մշակույթի նախարարությունը շենքը գրանցել է որպես նորահայտ պատմական հուշարձան։ 2011 թվականին մենք դիմել ենք Լոռու մարզի դատախազություն, որպեսզի սեփականաշնորհման օրինականությունը ստուգվի, և մեզ պատասխանեցին, որ որևիցե քրեական այսպես տարճիկ եւ քրեական գործ չեն կարող հարուցել։ Այնուհետեւ Լոռու մարզպետարանի հետ միասին կառավարություն ենք դիմել, որպեսզի այս հանգստյան տունը եւ իր դղյակ իր ամբողջ տարածքով գերակա հանրային պետական շահ ճանաչվի, այնուհետեւ մեզ հայտնեցին, որ դղյակ ամբողջ տարածքով իր շենք շինություններով եւ հողատարածքով գրավադրված է Հայաստանյան բանկերից մեկում։ Թե որ բանկում է գրավադրված կառույցն ու հարակից շինությունները, չեն կարողանում պարզել ոչ մարզպետարանը, ոչ էլ մշակույթի նախարարությունը։ Մադլեն Թաշյանի հեռախոսը չի պատասխանում երկար ամիսներ։ Այս ընթացքում որևէ մեկը բանկից չի այցելել այստեղ և չի հետաքրքրվել կառույցի ճակատագրով։ Իսկ քաղաքապետարանում էլ մի քանի միլիոն դրամի պարտքեր են կուտակվել և հողի և գույքի հարկերի գծով։ Դեռ ավելին ուրիշին պատկանող շենք շինությունները վերջնականապես չտանանվելու և հսկիչ պահակներին իրենց պահակատներում պահելու նպատակով քաղաքապետարանը ստիպված վճարում է պահակակետերում ծախսված էլեկտրաէներգիայի գումարը։ Միջդեռ տեղական իշխանության ակնկալիքներն այս հանգստյան տնից մեծ են եղել։ Բազում աշխատատեղեր փոքր քաղաքում և կայուն հարկեր։ Տեղանքը չափազանց հարմար է նաև տուբերկուլյոզային կամ շնչառական հիվանդների առողջարան ստեղծելու համար, ինչին ծառայել է նախկինում և որի կարիքը հիմա էլ կա մեր երկրում։ Լուրջ ներդրումների դեպքում կարող է նոր աշխատատեղեր ստեղծել և ոչ միայն Ախթալա համայնքի, այլ նաև տարածաշրջանում տուրիզմի զարգացման ոլորտում լուրջ այսպես ազդակներ հաղորդել։ Ախթալայի քաղաքապետն ասում է, որ ոչ քաղաքապետարանը, ոչ Լոռու մարզպետարանը, ոչ էլ մշակույթի նախարարությունը չեն կարող հանգուցալուծել եզակի այս պատմական հուշարձանի և ողջ հանգստյան տան շուրջ ստեղծված թնջուկը։ Նկատի ունենալով բանկային գաղտնիքը և այն, որ փաստորեն սեփականատեր հանդիսացող Մադլեն Թաշյանը այլ երկրի քաղաքացի է, խնդիրը կարող են լուծել միայն իրավապահ մարմինները։ Առայժմ փլվել է դղյակի մեկ պատը, մյուս պատը չփլվելու համար պահակները եռահարկ պատերն ամրացրել են ձեռք ընկած նյութերով, բայց խնդիրն այն է, թե դեռ որքան կարող են պաշտպանել պատերի ամրությունը կիսափտած այս գերաներն ու խողովակները։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, Առաջին ալիք։